պատվաստի ներգանիք։ Մեր իմանության 24-ն Տիկին նախարար այն բանից հետո, երբ 10 եպիսկոպոսները հայտարարեցին, որ միանում են Նիկոլ Փաշինյանին և եկեղեցու բարենորոգման օրակարգ առաջ բերեցին, դրանից հետո ոչ միայն բարձրաստիճան հոգևորականներին, այլև քահանաներին հսկում են անվտանգությունը, ազգային անվտանգության ծառայությունը, ոստիկանության ծառայողները, ուզում եմ հասկանալ ինչով է դա պայմանավորված, եթե ես հիմա անուղղակի կերպով հայտարարեմ, որ իմ կյանքին վտանգ է սպառնում, ինձ էլ ոստիկանության ծառայողները կհսկեն, ավելի ճիշտ իմ անվտանգությունը, Տիկին նախարար նաև պիտի խնդրեմ ասեք ի վերջո 2024 թվականի հուլիսի 12-ի Զարյա 3 կիրառվել է թե ոչ, չնայած որ դուք չէիք այդ ժամանակ պաշտոնավարում, նաև պիտի խնդրեմ անդրադառնալ այն հարցին, արդյոք դուք ձեր մեղավորությունը կամ թերացումը ընդունում եք այն պարագայում, խոսքը վերաբերում է Վալեր Գրիգորյանի սպանությանը, դրանից առաջ հայտարարվել է, որ ՆԳՆ-ն պարբերաբար հսկողություն է, ոստիկանությունը պարբերաբար հսկողություն է իրականացրել հարաքարում, մասնավորապես Մերձավան համայնքում, իսկ տեղի ունեցած սպանությանը նախորդել է, որ մեղադրյալներից մեկը կրակել սովորել է Վալեր Գրիգորյանի առանձնատանը հարակից հատվածում գտնվող գերեզմանականը։ Ուզում եմ հասկանալ ինչպես են ծառայություն իրականացրել ոստիկանության աշխատակիցները, շրջիկ կետեր են եղել, որ որևիցե մի անգամ չեն լսել կրակոցի ձայներ և փորձվել այդ կերպ կանխվել կամ նախականխվել սպանությունը, և Տիկին նախարար երեկ հայտնի դարձավ, որ ներողություն նախկին ոստիկանապետ Վալերի Օսիպյանի մեղադրանքն առաջադրվել մարտի 1-ի դեպակով և ոչ միայն պարոն Օսիպյանի, դուք մտավախություն չունեք, որ օրերից մի օր հնարավոր է նաև ձեզ մեղադրանք առաջադրվի, եթե օրինակ Նիկոլ Փաշինյանին ոչ հաջող հրամանները չկատարել, օրինակ ինչպես Արմեն Աբասյանի դեպքում տեղի ունեցավ և պաշտոնից ազատվել, սա նաև խնդրում եմ հաշվառեք այն հանգամանքի պարագայում, որ եթե հնարավոր է օրերից մի օր իշխանափոխություն տեղի ունենա, շնորհակալություն Տիկին Մանուկյան հարցադրումների համար։ Առաջին հարցադրման մասով, եթե դուք հաղորդում ներկայացնեք քննչական մարմին եւ ասեք, որ ձեր կյանքին կամ առողջությանը վտանգ է սպառնում, բնականաբար կնախաձեռնվի քրեական վարույթ եւ քննչական մարմինը կարող է մեզ ուղարկել ի կատարածման պաշտպանական միջոց կիրառելու մասին որոշում։ Այն բոլոր իրավիճակներում, երբ որ մենք քննչական մարմնից ստացել ենք պաշտպանական միջոց կիրառելու մասին որոշում, այդ որոշումը բնականաբար պետք է ի կատարածվի եւ ձեր մատնանշած դեպքերում մենք վարույթի շրջանակներում վարույթն իրականացնող մարմնից ստացել ենք այդպիսի որոշում, որը պիտի ենթակա լինի կատարման եւ մեր ծառայողները պատշաճ կերպով այս որոշումները կատարել են։ Հուլիսի 12-ի մասով Տիկին Մանուկյան, ես անցած ասուլիսին եմ առիթ ունեցել նշելու, որ կա նախաձեռնված քրեական վարույթ թեմայի շրջանակներում եւ քննչական մարմնի գործընկերները պատեհ պահին կհանրայնացնեն քրեական վարույթի հետ կապված տարբեր դրվագներ, այս պայմանությամբ ես իրավասություն չունեմ թեմայի մասով որևէ արձանագրում իրականացնելու։ Ինչ վերաբերում է Մերձավանին եւ ընդհանուր առմամբ սպանության դեպքին, ես անցած տարվա կտրվածքով էլ առիթ ունեցել եմ մեկնաբանելու հարցը եւ կարծում լսել եք, կարիք չկա կրկնելու, որ ներքին գործերի նախարարը ոստիկանության ծառայող չի հանդիսանում եւ ուղիղ հսկողություն կամ ուղիղ տարածքային ծածկվածություն չի ապահովում ոչ համայնքային ոստիկան եմ, ոչ քրեական ոստիկան եմ, ոչ էլ իրավապահ այլ մարմնի կոնկրետ լիազորություններով ոչված պաշտոնատար անձ, ես քաղաքական պաշտոն զբաղեցնող անձ եմ եւ քաղաքական պատասխանատվություն ունեմ նախարարության մանդատի շրջանակներում արկա պրոցեսների համար։ Մենք ունենք նախաձեռնված քրեական վարույթ եւ ոստիկանությունը ջանք չի խնայել ապահովելու համար սպանության դեպքի բացահայտումը։
Ընդ որում մենք Հավուր Պաչեչի կատարել ենք ներքին գործերի նախարարության առջև դրված խնդիրը եւ ապահովել ենք սպանության բացահայտում իհարկե համագործակցելով մեր գործընկերների հետ։ Վարույթի շրջանակներում կարող են տարբեր ցուցմունքներ լինել, դրանք կարող են հաստատվել, կարող են հերքվել, ձեր մատնանշած հանգամանքը եւս վարույթով անցնող կոմպոնենտ է, որպես այդպեսին թե որտեղ են անձինք սովորել եւ այլն, եւ այս պայծրությամբ կոռեկտ չեմ համարի մեկնաբանել վարույթի շրջանակներում անցնող որևէ հանգամանք, որովհետեւ ամփոփիչ տվյալներին առնվազն ծանոթ չեմ եւ իրավասություն էլ չունեմ այս պայծրությամբ ծանոթ լինելու, բայց եթե քննչական մարմնի արձանագրումների արդյունքում վեր կհանենք դիտավորության որևէ կոմպոնենտ ոստիկանության ծառայողի կողմից, բնականաբար կունենանք կոնկրետ ռեակցիա։ Ես տարվա կտրվածքով մեկնաբանել եմ, որ երբ որ կիսամյակային ամփոփումներն եմ իրականացրել հատկապես Արմավիրի մարզի, ես Վաղաշապատի ոստիկանության բաժնի աշխատանքը, որը սպասարկում է նաև Փարաքար համայնքը, չեմ դիտարկել դրական եւ դրա արդյունքում Վաղաշապատի համայնքային ոստիկանության բաժնի պետը ազատվել է աշխատանքից եւ հաշվի առնելով հենց այս միջանձնային իրավիճակները, նաեւ փետրվարյան իրադարձությունը կոնկրետ մարզային քրեական ոստիկանության պետը հանձնարարական է ստացել այս ուղղությամբ հատկապես ինտենսիվացնել աշխատանքները եւ ցավով պիտի արձանագրեմ, որ ունեցել ենք այս դեպքը եւ դեպքից հետո բնականաբար որպես ոլորտի քաղաքական պատասխանատու տվել եմ իմ ռեակցիան եւ Արմավիրի քրեական ոստիկանության պետը ազատվել է քրեական ոստիկանությունում աշխատանք իրականացնելուց եւ լքել է քրեական ոստիկանության շարքերը այս տեսանկյունից։ Ինչ վերաբերում է Վալերի Օսիպյանին, հարգելի գործընկերներ, ես բնականաբար կոնկրետ մեղադրանքին եւ մնացյալ հանգամանքներին իրավասություն չունեմ ծանոթանալու կոնկրետ անձի մասով, ես որևէ անհանգստություն կամ որևէ վախ նախ չունեմ որևէ պահի ներքին գործերի նախարարի պաշտոնը թողնելու մասով, որովհետեւ որևէ մեկը հավես չէ որևէ պաշտոնում, ես պաշտոնը դիտարկում եմ որպես միջոց առավելագույնս անելու ներքին գործերի բնագավառում մեր երկրի համար դրական փոփոխություններ արձանագրելու համար եւ այդպիսի փոփոխությունները կան եւ մենք շարունակելու ենք դա անել։ Ինչ վերաբերում է ինձ մեղադրանք առաջադրելուն, ես կարծում եմ որևէ բան չեմ արել, որի համար որ ինձ կարելի է մեղադրանք առաջադրել, իսկ եթե լինի պահ, որի շրջանակներում որևէ հանգամանք կլինի, կքննարկենք։ Բոլորն են դիմել են քննչական մարմնին, որ իրենց կյանքին վտանգ է սպառնում այդ հանգամանքով է պայմանավորված ոստիկանների հսկողություն իրականացնելը։ Ես բոլորի մասով ասել չեմ կարող, որովհետև ես խոսում եմ միայն նախարարություն ստացված որոշումների մասով, որ անձի մասով, որ ստացվել է նմանատիպ որոշում, պաշտպանական միջոց կիրառվել է։ Շնորհակալություն։ Մեգանյուս պատրաստվի Արմենիա թեթև։